Ողջույն։ Ուղիղ 2 տարի առաջ 2021 թվականի հունիսի 7-ին Արմավիրի մարզ Քարոզարշավի գնացած Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. Գերիների հարցը ուզում են մեր պետության և մեր ժողովրդի դեմ օգտագործել անհամաչափ զիջումներ պարտադրելու համար։ Այո, այդ տղաները Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի անկախության, ինքնիշխանության համար։ Եվ այո, նրանք մեզ կներեն 1 ամիս, 2 ամիս ավել գերության մեջ մնալու համար, բայց չեն ների, եթե մենք հանում նրանց ազատության, զիջենք մեր երկրի անկախությունն ու ինքնիշխանությունը։ Դրանից անցել է 2 տարի, բայց համ չեն վերադարձել, համ էլ Հայաստանը զիջել է ինքնիշխանությունից, անկախությունից, համ էլ տարածքներից ու դեռ պատրաստում է զիջումներ անել բոլոր առումներով։ Մայիսի 14-ին հերթական բանակցություններից հետո Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը ասաց, թե ևս մի քանի կալանավորվածներ ազատ կարձակվեն։ Ասաց, թե զինվորները, որ պարզապես մոլորվել ու անցել են մյուս կողմը, ազատ կարձակվեն արագացված ընթացակարգով։ Չասաց, որ գերիներ են, ասաց կալանավորվածները, մոլորվածները, չասաց, որ գերեվարվել են առևանգումից հետո։ Մտավախություն առաջացավ, որ այն 2 ադրբեջանցիները, որ հատել էին սահմանը, նրանցից մեկը մարդասպանություն էր արել, նրանց էլ որպես մոլորյալ կվերադարձվեն։ Եկել մարդ էին սպանել, Նիկոլն ասում էր, իր տեղեկություններով փախել են, ուզում են վերադառնալ։ 1 ամիս է արդեն, որ խոստացել է Միշելը գերիների ազատ արձակում։ Ո՞ր են նրանք։ Խոստումներ կան, խոսակցություններ կան, բայց գերիները չկան։ Շարունակում են խոսքերով կերակրել մարդկանց։ Դուք տեսել եք որևէ բանակցություն, որի ժամանակ այդ թեմայով լուրջ խոսեն։ Ընդամենը 1 տող։ Սրանք գերիներին բերելու փոխարեն շոու են արել։ Ասեմ ինչպես։ Կառավարական դաչաների մոտ մի գիշեր քնելուց հետո Նիկոլը վերջիվերջո հրավիրել է հանդիպման ու ինչ-որ անհասկանալի բաներ ասել ծնողներին։ Փոխվարչապետը խնդրել է, որ Հռոմի Պապը աղոթի գերիների համար, ԱԱՑ տնօրենի գլխավորած գերիների պատանդների անհետ կորած անձանց հարցերով զբաղվող հանձնաժողովը նիստեր է արել։ Ալենը ասել է, գերիները մեզ համար չկան, գերիները զենքը գցել, փախել են, հանցագործություն են արել։ Ենտեղից վերադառնում էին, ստեղ բռնում կալանավորում էիք, որ ձեր ասացների հետ բռնի։ Ալիևն էլ ասում էր, վախենամ Հայաստանում տանջեն մեր վերադարձած տղերքին, պետք է հետևություն անենք, վերադարձնենք, թե չվերադարձնենք։ Փաստենք, միմիայն Հայաստանի իշխանության ապաշնորության պատճառով մենք դեռ ունենք Բաքվում գերիներ, ու միայն Հայաստանի իշխանության թուլամորթության պատճառով Ադրբեջանը Հայաստանում գերիներ չունի։ Բազմաթիվ տեսանյութեր կան, թե ինչպես են վերաբերվում գերիներին՝ արժանապատվությունը նվաստացնելուց, ծեծելուց, սոված թողնելուց մինչև տեղում գնդակահարում։ Այստեղ ազգային ժողովի նախագահ ասում էր՝ «Խիեք հնարում, չկա տենց բան»։ Ադրբեջանցիներն էլ ասում էին, տեսեք, անգամ Հայաստանի իշխանություններն են ասում, որ մենք գերիներին լավ ենք վերաբերում։ Նիկոլական ագիտպրոպը ինչ է, թե արդարացնի իր անգործությունը, գերիներին դավաճաներ սարքել։ Իր տղեն գնացել էր, այսպես ասած, կռվելու։ Օդում կախված տեղեկությունների համաձայն այնպիսի տեղում է եղել, պարզել չէ, մարտական գործողության մասնակցել է, թե ոչ, բայց այդ թիկունք տեղափոխվելուց շատ կորուստների գնով է բերվել։ Հիմա, ըստ իր հոր, ինքը հերոս է, Աննան Նիկոլիկինը հերոսացին մայր, իսկ այն տղերքը, որ թշնամու բերան էին ու առևանգվել, գերի են ընկել, Նիկոլը դավաճաներ սարքել ազգային ժողովի ամբիոնից ու ցույցում էր տալիս, որ կալանավոր են։ Գիտեք ինչքան հերոսներ ունենք, որ իրենց վրա վերցրել են կրակը, զոհվել են, բայց փրկել են ընկերոջ, ջոկի կյանք, իսկ քանի հոգու են վարի տվել այդ 1 հոգուն փրկելու համար, քանի որ Նիկոլի որդին էր, դա դեռ պետք է պարզվի։ Ու հիմա նա ազատ ֆրֆրում է, աջ ու ձախ գործ է տալիս, բայց ծնողների մի մասը իրենց որդիների համար եռաբլուր է գնում, մի մասն էլ գնում է կառավարական դաչաների մոտ, որ իմանա բերելու են, թե չեն բերելու։ Սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ, երբ թշնամին մտել էր ջերմուկ, Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանն ասաց, թե ադրբեջանցի որոշակի խմբեր, ջոկատներ գտնվում են մեր ստորաբաժանումների շրջափակումների մեջ։ Թե ինչ եղավ դրանց հետ, պարզ չէ,
Որևէ դեպք հայտնի չէ, որ այդ շրջափակման մեջ գտնվողներին սպանել են կամ գերի են վերցրել, երևի թողել են գնան։ Գեղարքունիքի մարզի սահմանային գոտում հայ դիրքապահները սահմանահատ ադրբեջանցի զինծառայող էին բռնել, ասել էր մոլորվել են, բաց էին թողել գնաց։ Սրանք անգամ 2014 թվականից որպես դիվերսանտ մարդասպան դատված ադրբեջանցիներին հանձնեցին գնաց։ Ամիսներ շարունակ ոչ մի գերի չեն բերել, իսկ քանի գերի են տվել, մենակ երկու հոգու մի քանի օր առաջ գողացան տարան։ Գիտեք բանը որն է, այս ընթացքում Նիկոլը քանի անգամ սեղան է նստել Ալիևի հետ, կենաց են ասել, հաց են կիսել, լիաթոք ծիծաղացել է Նիկոլի կատակների վրա։ Այս ընթացքում 100 անգամ գործողումների են գնացել, 100 անգամ հարսանիքների ու քեֆերի են մասնակցել, 100 անգամ օրենք են ընդունել, մարդամի հատ տուն են առել, մարդկա մի քանի հատ, մեր շոգներով պարգևավճար են ստացել, բայց իրենց եղբայրներին, որ պետք է երկու ամսից բերեին, չեն բերել։ Ոչ միայն չեն բերել, այլև հստակ թիվն էլ չգիտեն։ Նիկոլն ասում է 33 գերի ունենք, այնինչ այդ գործով ամեն օր զբաղվողներն ասում են 110-ից ավելի է։ Ուղղակի չենք հասկանում, ինչու իշխանությունը Ադրբեջանի թվերն է արժանահավատ ընդունում, դե երևի իրենց ավելի շատ է վստահում։ Գերիները վստահաբար չեն ներելու։ Նրանք իրավունք չունեն ներել, բայց չեն ներելու ոչ միայն Նիկոլին, իր սուտասան ու ապաշնոր թիմին, այսպես կոչված մեր պաշտպանության նախարարին, արտաքին գործերի նախարարին, այլև չեն ներելու ողջ հանրությանը, որ մոռացնել է տալիս իրենց։ Բայց առաջին հերթին Նիկոլից ոչ պակաս չեն ներելու ու պետք է չներեն իրենց հարազատներին։ Կներեք, այլ գնահատական չեմ կարող տալ։ Նրանց, ովքեր Նիկոլենց ամեն ստին հավատում էին ու օգտագործվում ինչպես ուզում էր իշխանությունը, այսօր պետք է Նիկոլը չկարողանար տնից դուրս գալ, պետք է մարդիկ օր ու արև չտային, բայց վերջին անգամ երբ եք տեսել գերու ծնողը բողոք արտահայտի։ Կարճ ասած, մենք բոլորս այս իշխանության գերին ենք, մեր երկիրը այս թշնամահաճո իշխանության գերին է, բազմից սասել ենք, Հայաստանում հաստատված է ոչ հայկական իշխանություն, ու նրանք չեն գնա, քանի դեռ իշխանության գալու ծրագիրն ու նպատակը ամբողջությամբ չեն իրականացրել։ Պատրաստ եք բռնել նրանց ձեռքը, որ փուլից, ինչքանը հանձնելուց ու զիջելուց հետո, չգիտեմ։ Այսօր հրապարակվել են հարցման արդյունքներ այն մասին, որ Արցախի հարցով Փաշինյանի հետ համաձայն է ընդամենը 9%-ը, իսկ բնակչության 82%-ը դեմ է։ Այսօր Հայաստանում իշխում է այդ 9%-ը, իսկ ինչ է անում 82%-ը, այդ դա պետք է պարզել։